Ողջույն ընկերներ, վարքյաններ անց դուք կդիտեք Velo MP3 հաղորդումը, իսկ ես եկել եմ, որպեսզի մի փոքրիկ խնդրանքով հանդես գամ։ Մինչ սկսելը վիդեոյի, խնդրում եմ subscribe, զանգակ, like եւ մեկնաբանություններում ձեր կարծիքը։ Շնորհակալություն։ Գնացինք։ Կոֆեն բրծավելի։ Քանիսն է ժամը։ 6-ը։ Բարձ, մեծ փափուկ բարձ կա, բարձ եմ ուզում։ Ես էլ եմ մարդ, ես էլ եմ ուզում քնեմ։ Այս վերջի հաղորդումն էլ չեմ նկարել։ Բանը ոնց էին ոչխարներին հաշվում, ով էր հիշում։ Արամ։ Վատ երազեք տեսել։ Այս լավն է։ Ողջույն ընկերներ, դուք դիտում եք Velo MP3 հաղորդումը ձեր փոքրիկ, միջին եւ մեծ էկրանների վրա, որտեղ ես փորձելու եմ ձեզ համար բացահայտել Հայաստանի չտեսնված վայրերը։ Այս հաղորդման մեջ ամեն ինչ իդեալական է։ Հաղորդման անվանումը, հաղորդման քոնտենտը, նույնիսկ հաղորդավարը։ Մի հատ մինուս կա, ժամը 7-ը։ Եվ ես այդ ժամին պետք է գնամ հասնեմ Վայոց ձոր եւ ձեզ համար բացահայտեմ Արտավանի լիճը, նույն ինքը Ալ լիճը, նույն ինքը աշխարհի քարտեզ լիճը, նույն ինքը լիճը։ Իսկ մնացած մարդիկ այս ժամին Արամ։ Գնացինք ապեր։ Այ սա։ Դե ինչ ընկերներ, պատրաստված ենք մարտական, վերցրել ենք ամեն ինչ, ջուր, ուտելիք, լավ տրամադրություն, մեզ սպասում է հիանալի ճանապարհորդություն։ Գնացինք, մեզ բարի ճանապարհ։ Կասկադից սկսելը մի տեսակ հաճույք է, էլի։ Ոնց որ պես տրամադրություն է բարձրացնում, սկզբից հենց ասում է լավ է լինելու, լիժնիկներով քշելը մի քիչ ավելի հաճելի կլիներ, եթե mountain bike-ով լիներ։ Որովհետև դա ռացնում, հա։ Արևը, գոլեգաներ, բարև ձեզ։ Ես գնում եմ այսօր շատ հեռու։ Այս Opel-ի պոչը բռնենք գնանք։ Ինչ արա, ես ծաղիկ չեմ քո համար, գնաս տեղից։ Բարլուս, ուրեմն այսօրվա մարշրուտը մոտավորապես ասեմ, ստեղից գնում ենք Աբովյան փողոց, գնում ենք մինչև հասնենք արդեն Արարատի մայրուղուն, այսքան խոսում եմ դեռ Սայաթնովա փողոցի վրա ենք, գնաց։ Ինձնից ձախ տեսնում եք կինո Մոսկվան, Շարլ Անձնավուրի անվան հրապարակը, ընդհանրապես եմ, որ ասում էի առավոտյան պետք է հաց ուտել, այս այդ թեմայից է, մեծ ես սպասում էի, որ գոնե մի քիչ նորմալ վիճակում կլինի բանանը։ Կծենք մի հատ։ Աբովյան փողոցի վրա հանդիպեցի կոլեգաների, տղաները ինձ կուղեկցեն մինչև Արշակունյաց փողոցա, տղեկ գնացինք, շատ գազ չտակ։ Տղեկ իս դուք մինչև ուր եք քշում կամ ինչքան եք քշում։ Երկրորդ մասիվից եկաք ստեղ, բայց հետո երկրորդ մասիվ բարձրանալու եք էլի։ Հա, ավտոբուսով է։ Ասում է, երկրորդ մասիվից ենք իջե, բայց ավտոբուսով ենք գնալու։ Չեն կարա ավտոբուսով մենք էլ գնանք Վայոց ձոր։ Ոստիկանական մեքենայի վարորդ։ Բարև ձեզ։ Եվ այսպես մեր երջանկությանը մնաց շատ քիչ, որովհետև հեսա քաղաքից դուրս են գալիս։ Հաղորդում ենք նկարում, քշելով գնում ենք հասնենք Վայոց ձոր։ Հա։ Հավաս ապրավաժենյան եք։ Մերսի։ Մի ռոմանտիկ կադր։ Բարի լույս Երևան։ Առաջին այս սիրուցա, ես չունեմ դաթար։ Ուր են տղեկը գալիս են։ Ընկերներ, հիմա փորձելու եմ անել մի բան, չգիտեմ, կստացվի թե չէ, այս հատվածում Արշակունյացի վրա կա սպուսք, որից հետո կա արագաչափ։ Քանի որ Երևանում բոլոր արագաչափերը մաքսիմումը 60 կմ/ժ, դա նշանակում է, որ եթե մենք քշենք 72 կմ/ժ, ապա պետք է նկարվենք։ Մի րոպե տրամադրվեմ, մի րոպե։ Հեյ, գնաց! Հո, 35, 40, 43, 48, 50, 55, Nıkça. Nıkalız.
Արամ, սպասի մի հատ էլ եմ ֆռում նկարվեմ։ Լուչը պրծավ արա։ Եվ այսպես ընկերներ, մենք դուրս ենք եկել արդեն Արարատի մայրուղի, մեզ սպասվում է այսենց գնալ մինչև Երասխի դիքը մոտավորապես 50 կիլոմետր, արդեն անցել ենք 16.86 կիլոմետր։ Եթե դու թույն տիպ ես, այնքան թույն տիպ ես, որ քեզ ասում են ես ինչ թույն ես դու, ապա դու պետք է գաս անպայման նկարվես թույների մոտ, որովհետև ստեղ նկարվում են միայն թույները։ Նկարվիր այստեղ, թագարա ինձ տակը hashtag velo.mp3 և ուղարկիր այդ նկարը story-ում, ես անպայման քեզ ռեպոստ կանեմ։ Իսկ եթե դու սելիտրա ես, նու այդ ոնց որ արդեն քո անձնական խնդիրները, այդտեղ չեմ կարող քեզ ոչ մի բանով օգնեմ։ Սեպտեմբերի վերջն է արդեն, էս ինչ շոկ է անում։ Բայց մենք թույն տիպ ենք, մենք կհաղթահարենք բոլոր փորձությունները։ Եվ այսպես մենք անցել ենք արդեն 58 կիլոմետր, անցել ենք Արտաշատը, անցել ենք Արարատը և շուտով կհասնենք Սուրենավան։ Ուր ենք հասել։ Հասել ենք դաշտավայր, որը ջրվում է ջրցան մեքենաներով։ Բարլուս! Գնացինք առաջ, հաջորդիվ Սուրենավանն է։ Եկը քշեմ դու ինձ մի ասա։ Եվ այսպես, Երևանից 71 կիլոմետր, Կասկադից ավելի կոնկրետ, անցնելով մենք հասնում ենք Երասխի խաչմերուկին։ Ստեղ ինչ-որ բան է փոխվել, ոնց հասկանում եմ դրոշները հանել են։ Ստեղ ավանդույթ է, ստեղ ցանկացած հեծանվորդ, ցանկացած վարորդ պետք է կանգնի, մի վայրկյան մտածի այն դիքերի մասին, որոնք որ պետք է բարձրանա, մի վայրկյան մտածի, որ հանկարծ ռադիատորը չեռացնի, ջուր խմի, հաց ուտի, կշտանա ու հետո ընկնի ճանապարհ։ Ես տանել չեմ կարողանում հեծանիվով բարձրանալ այս դիքը, մանավանդ այս ժամին, որովհետև մեզ սպասում է 18 կիլոմետր առանց ինչ-որ դադարի դիք մինչև Լանջար։ Ընդհանրապես, երբ որ Երասխի դիք եք ուզում բարձրանաք, շատ շուտ բարձրացեք, որովհետև ստեղ ոչ մի ծառ չկա, ոչ մի թուփ չկա, ոչ մի բիսեդկա չկա, որի տակ կարելի է պաղկվել ու արևը ուղղակի վերևից սենց կերանք, խմեցինք, հիմա պետք է գնանք։ Լնդեն այ մի հատ խնդրում եմ, մի հատ ինչ է։ Էլի դիքեր, էլի դիքեր։ Ապե, ժողովուրդ, ապե ջուրս պրծել է, ես հեծանիվով եմ պրոստը, դուք մեքենայով եք, խնդրում եմ էլի մի հատ գնացեք ջուր բերեք, որ ես դիքը ձգեմ, սենց կմեռնեմ, չեմ հասնի։ Կգնաք, գնացեք կարա շատ շոք է ջուրը սաղ խմեցի, ծառավ էի։ Հետո ստե մի տեղ կանգնի ես գնամ։ Հա, ես ստե մի տեղ կանգնեմ, գնացեք եկեք էլի։ Արամ։ Արամ։ Այսպես ուղարկել ես ջրի, որ դու պարկես քնես։ Ապա չէ, ջուրս պրծավ խմեցի, ասցի գնա գաք, ձեզ էի սպասում։ Հաստատ խմել ես։ 100%։ Ուղղակի շիշն էլ է մարդ, ճիշիկ ուներ, անում էր։ Պարիոր։ Չունեմ ես դրանից, սրա էլեկտրականն եմ առնելու։ Մի քիչ թանկ է, բայց առողջությունն ավելի թանկ է։ Մտում սաղ նորմալ է մի հատ է դիմացից քամի է փչում վրես։
74 կիլոմետր։ Այս ճանապարհը ես ինչքան հիշում եմ, սովետի ժամանակվանից սենց էր։ Ներքևը հաց էր ուտում, միջև էս դքի վերջ մարսում էր, որովհետեւ այս սենց էր բարձանում այդ ցախ ճանապարհը, այս բարձանում էր։ Բայց հիմա տեսնում ենք հարթ ճանապարհ։ Եվ քանի որ ժամանակը շատ է, ճանապարհը լավն է, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այս ասֆալտի հեղինակներին 1, 2, 3, 4 Սուրեն Պապիկյան, նախարար Молодой, всех хотят потанцевать с тобой, но ты не танцуешь, ты асфальтуешь. Սուրեն Պապիկյան, նախարար Молодой, всех ինչ արա, ինչ երգում եմ արա։ Մայիս, ապետ ջուրս պրծավելի, Մայիս ջան, հապեր ջան, հեսա, սա խմել եմ չկա։ Ես էլի ուզում ես ուղարկես ջրի, որ պարկես քնես։ Հատը հովին նստած ես, տեսել ես թե ինչ արև է։ Ապե կներես, որ գորրացի վրա։ Չկա ջուր, արամ քշի։ Ջուր չունեք, հող ունեք, մարդ եմ, ուղտ չեմ։ Այս Այբե չեմ խապում, լուրջ եմ ասում, ջուրը սպրծել է, ջուր չունեմ էլ ընդհանրապես, սա խմել է, նայ, չկա, տես, չկա։ Էլ չեմ կարա գնամ արամ։ Ջուր, հաշերկու, water, վադա, վադեմ, ջուր եմ ուզում։ Արա դուք իս ձեր եք առնում, չեմ հասկանում, ես ձեզնից ջուր եմ ուզում, նստած լատե մակիատո եք խմում։ Չէ արամ ջան, գլաս է հա։ Հագունեմ է չի սառոցը դու։ Հալելա չկա։ Ես քեզ կհիշացնեմ այսօրը։ Չեմ հավատում։ Հասանք աղբյուրին, հասանք ջրին։ Ջուր։ Այս էջ լավն էր այս ջուրը։ Հա, հին միջալոց ջուրը։ Արամ, էլ գնացինք մի քնի ժամանակ չունեմ։ Աշո չովա քնում, ընդհանրապես քնած չէ։ Ուղղակի այդ կոֆե խմեմ գնանք։ Մի հատ։ Հա։ Եվ այսպես, հանգստանալուց հետո գիտակցեցինք, որ գտնվում ենք լանջառում, ինչը նշանակում է, որ ստեղից հետո սկսվում են սպուսկերը։ Ջուրը լցրածա, ուժերը վերականգնածա, տրամադրությունը բարձրացրածա, ջերմաստիճանը արևի իջացրածա, մի խոսքով գնացածա։ Մենք Վայոց ձորում ենք։ Արարատի մարզից հետո երբ որ մտնում եք Վայոց ձոր, սկսում են վայրեջքները, այստեղ կա մի հատ կամուրջ։ Այդ կամուրջի վրա բարձրանում եք ու ձեր առջև բացվում է ողջ Վայոց ձորը, մի հատ էս տեսարանը տեսեք, խնդրում եմ։ Իմացած կոնտրաստներ զգացեք, Սարյանի նկարներ են դրել։ Ինչ ենք անում այդ ժամանակ։ Հանում ենք հեռախոսը, միացնում ենք կամերան եւ անում ենք ինքնուկ, նույն ինքը սելֆյուկ։ Արես նստած է։ Բայց ոնց կա այդպես բան լինի։ Կարող է արևից նստել։ Ես թվում է։ Ինչ անենք, ինձ հեռախոս պետք է, մարդը զանգում են, ինձ բան են անում։ Արա, ստեղ բան կա, արևային պանելների կայան կա, մեծ մի հատ, ես իմ քանի հեկտար, էլեկտրականություն են ստանում։ Գնանք ասենք Ժողովուրդ ջան, կարանք դնենք զարյատքի։ Հա? Համեր գնանք տեսնենք այդ ինչ է, դու կյանքում եղել ես տես կայանում։
ձորում, վայրքի խոշորացված համայնքի տարածքում, սարերի վրա իսկ ավելի կոնկրետ բարձրունքում 12 հեկտար տեղակայված են արևային պանելներ։ Optimum Energy ընկերությունը այստեղ սարերի վրա կարողանում է ստանալ այնքան էլեկտրականություն, որպեսզի մատակարարի 5000 տուն էկոլոգիապես մաքուր էլեկտրականությամբ։ Ես այստեղ եմ, որպեսզի լիցքավորեմ իմ հեռախոսը, որից հետո շարժվենք առաջ։ Իսկ մնացածը տեսեք արդեն։ Ընկերներ, մենք Վայոց ձորում ենք, ավելի կոնկրետ Արենիում, գինու գործարանի մոտ։ Գինիները, որ մենք պահում ենք, ստեղ է տակառների։ Ինչ ո՞տ է գալիս։ Սա մեջ գինի է հիմա։ Հա, գինիներն են։ Տուրիստի երազանք է, էլի։ Սիրելի ընկերներ, այսօր Velo MP3-ի եթերում լակում ենք բոլորս։ Ինչպես հասկանում եք, լակելու լիքը բաներ կա, փորձարկելու ենք։ Ես էլ այնպես չի, որ դոզա ունեմ, հենց որ այսօր կտեսնեք ինձ նաև սողալուց։ Այս տակառի միջից առաջի խմողն եմ։ Դու մաճառ է նույնիսկ հələ։ Լավ, դուք ուզում եք այնտեղ նկարեք, ես հեսա շատ համով էր։ Սպիտակ էլ կա։ Այս սալան դոստիկը դուք չեք, չէ՞ արես, սարդն է արես։ Հա, ստեղ ես տեսնում եմ տասնյակ 100 հազարավոր ստորագրություններ, ամենա որ տենց նշանակալի ստորագրությունը, ամենահայտնի մարդիկ ովքեր եկել են ձեզ մոտ ստորագրել են։ Ջոն Հաֆերն է, առաջվա Ամերիկայի դեսպաններն է։ Մեր ընտանիքի լավ բարեկամներ, ինքը անտեսրայի բացման եկել է, այն կոմի վրա ինքն է ստորագրել։ Այդպես հայտնի մարդկանցից, որ ասեմ, դες երևի եկել են պրոստը հարմար չի եղել ստորագրել։ Խմել են, մոռացել են ստորագրել։ Okay, ես է կստորագրեմ հիմա։ Այնտեղ վերևը ես կստորագրեմ։ Սա մեջը գինի կա, ուզում եմ հասկանալ։ Okay։ Դեղ եմ ստորագրելու։ Ես ոնց ստորագրեմ, Արամ Սարգսյան թե Արամ MP3-ի։ Արամը M-ով էր թե N-ով։ Արամ։ Ճիշտ է, M-ով։ Արամ։ Շնորհակալություն շատ։ Ես էլ թողեցի ինձ ստորագրությունը ստեղ, որ գաք, մտնեք, սենց ձախով բարձրանում եք վերև։ Ես էլ իմ ստորագրությունն է։ Հեֆերնին ընդեղ է, իմը ստեղ, չխառնեք, իմը ստեղ է։ Շնորհակալություն։ Հասնում ենք Արենի այն ամենաճանաչված վայրերից մեկին, որտեղ չկա մի վարորդ, չկա մի հեծանվորդ, չկա մի տուրիստ, որը չկանգնի, չբարևի, չուտի, չխմի եւ նոր չշարունակի իր ճանապարհը դեպի, եթե գնում են Գորիս, եթե գնում են Արցախ եւ այլն եւ այլն։ Խոսքը իհարկե Կիմա ծոցայի մասին է, բարի լույս։ Կիմա ծոցա։ Կիմա ծոցան աշխատում է ստեղ, ապրում է ստեղ Արենիում ու ինքը 76 թվից։ Ես ծնված չեմ եղել այդ ժամանակ։ Ու վաճառում է համով գինիներ, խոտաբույսեր ու ամենակարևոր կարոնն է, ինչպես ասում են, համով բրդուճներ Ղաուրմայից։ Ղաուրմա դա հայերեն չի, դա հայերեն կոչվում է տհալ, այսինքն տնես բերանը թալվի։ Հեսա, ոստեղ այնքան տակը, որ յուղը հլը հալված է, թե… Թարմ եմ արել։ Ladies and gentlemen, Ղաուրմա։ Ղաուրմա Կիմա ծոցայի Արենիում սենց բան կերած չեք լինի։ Դրա հետ մատուցում ենք, երեխեք ջան։ Դրա հետ մատուցում ենք կարմիր։ Ապա ես չեմ գալիս ոչ մի տեղ, գնացեք, ես… Դրա հետ սոխ ենք շատ։ Ուտեմ սոխ։ Ընդհանրապես Պետք է համբուրվեի օրվա վերջ։ Ես անվանում եմ սա Կիմա ծոցայի լյուքս կուպեն։ Գնացինք։ Ահա։ Սա այն սենյակն է, որտեղ բոլորը, ովքեր անց է գնացել են ստեղով, թողել են իրանց ստորագրությունները։ Տեղ չկա ուղղակի, որտեղ նայում եք, ոչ միտեղ դες մի հատ հատված չկա, որ այնտեղ նույնիսկ երևի ոնց որ Բակո Սահակյանն ա եղել, Բակո Սահակյանը։ Ստեղ կգրենք Velo MP3։
Որտեղ այնտեղ արամ են պետք է գցենք այստեղ։ Velo MP3 այսպես։ Եկեք, տեսեք, ծանոթացեք, կերեք, համտեսեք, մի խոսքով բացահայտեք ձեզ համար Հայաստանը։ Ընկերներ, այժմ մենք գտնվում ենք մի հիանալի դիտակետում, որտեղից կարող ենք հետևել Բեզուարյան այծերին։ Ուղղակի պետք է զինվենք մի փոքր համբերությամբ։ Գնացինք։ Արամ։ Առավոտյան են գալի այծերը, ժամին չեն գալիս։ Դու ինչ գիտես։ Ապեր մի սպասի չեն գալու։ Խոսք ենք տվել մարդկանց, ասել ենք Բեզուարյան այծեր ենք ցույց տալու, ինչս հիմա բանանում։ Սպասենք հեսա կգա։ Մեկը չեն գալու, սպասենք ինչ անենք։ Հեսա կտեսնես որ կգա։ Okay։ Okay։ Ահա։ Ահա եւ Բեզուարյան այծերը։ Տեսնում եք ընկերներ, սրանք Բեզուարյան այծեր են։ Արամ ձեռես առնում։ Ապա դե ինչ ես ուզում ախպեր, մարդկանց խոսք ենք տվել, որ պետք է Բեզուարյան այծ ցույց տանք։ Խես լոմկոմի է։ Ահա եւ Բեզուարյան ռնգեղջուրը։ Ահա։ Իսկ այժմ տեսնում ենք Բեզուարյան փիղը։ Բարև Բեզուարյան փիղ։ Ահա եւ Բեզուարյան կենգուրուն։ Իսկական Բեզուարյան կենգուրու։ Ավստրալաբեզ կենգուրու։ Բեզամտ լավնա։ Ահա եւ Բեզուարյան կոկորդիլոսը։ Հո։ Մենք գտնվում ենք թռչունների քարանձավի մոտ, որտեղ մի քանի տարի առաջ հայտնաբերեցին կոշիկ։ Մենք փորձել ենք մեր վարկած առաջարկել, թե ոնց է այդ կոշիկը հայտնվել այստեղ, եւ ձեզ ենք ուզում ներկայացնենք այդ մեր մտածածից մի հատված։ Գնացինք։ Դու ընդհանրապես ժամին նայել ես։ Ես քեզ չեմ ասել դինոզավրի երրորդ բռնչոցից տունը լինես, արա։ Ինչքան ժամանակում կհասնենք։ Յուր չմտած, զախոր ճամփով իջնեք, զորա։ Հետո աշկանենք իրեն ճամփով գնանք։ Երևանից 178 կիլոմետր հեռավորության վրա Արտավան գյուղի կողքը Վայոց ձորում գտնվում է այս հրաշք լիճը, որը կոչվում է Հայլի լիճ, Արտավանի լիճ, Աշխարհի քարտեզ լիճ, ալ լիճ, մի խոսքով ոնց ուզում եք ասեք, միևնույն է, ինքը շատ գեղեցիկ է։ Հիմա պետքա փորձենք նավակի միջոցով Եվրոպայից գնանք Ասիա կամ Ասիայից Եվրոպա, չգիտեմ, այս պարագայում որ մասում է գտնվում, բայց մի վարքյան, բայց տեղից մտնեմ, այն կողմից ավելի հարմար չի կարողա պտտենք լիճը այն կողմից մտնեմ։
Գիտես ոնց պտտենք։ Այն Վիվարոյից փինի նման պտտենք։ Գնաց։ Պտտում ենք, գնաց։ No! Woohoo! So, գնացինք։ Եվ այսպես, պետք է Ամերիկայից գնանք Եվրոպա, գնացինք։ Ես եմ մտածում էի գամ լողամ, անհնար է, տակ, մենք հասանք աշխարհամասերից մեկին, ուրորես ինչ է կատարում, ասա ես բարորվա թիավարողն եմ, մենք հասել ենք, ուրեմն ասեմ, Սարգասյան ծովի վրա ենք, հենց հիմա, մտնում ենք Ատլանտյան օվկիանոս, չէ, մտնում ենք Ատլանտյան օվկիանոս և այսպես մենք մի մայրցամաքից գնացինք մյուս մայրցամաքը կտրելով Ատլանտյան օվկիանոս։ Գալիս եմ, գիտես ընենց հեշտ չի Ատլանտյան օվկիանոսը լոդկով կտրել, ասեմ քեզ։ Ընկերներ, եւս մեկ հաղորդում մոտեցավ իր դրամաբանական ավարտին։ Մի մոռացեք բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, որպեսզի տեղեկանաք, թե ուր եմ գնալու ես հաջորդիվ, իսկ այսօր Արտավանի հայելի լիճը ձեզ համար բացահայտվեց։ Դուք դիտում եք Velo MP3 էջը, լավ եղեք։ Օրո, լուսինը դուրս եկավ։ Լուսինը դուրս եկավ։